Cosin, lainera kimecha cosin, uiet punchei gochnat namen kyugaki, ohnes kutyun toglnes. Kutyun sebastatiner, vorteg er vor linek, lsek mer tonakan togarkuma. Այսօր հոկտեմբերի 31-ին աշնանային ցուցադրիկի համեղ կունեղ ու ոչ թթու արևելությամբ մեկնարկում է կրթահամալիրցիների մեկ սեբաստացիների տոնը։ Ապ տանի մեջ։ Տանի մեջ իմ տոնը։ Մալին ինձ համար իրական տոն է։ Իսկ ձեզ համար։ Ինձ համար շատ լավ տոն։ Իսկ ինձ համար գեղեցկություն։ Իսկ ինձ համար տոն է, տոնական։ Եկեք գնանք մեր սեբաստացի ուսուցչուհիների ցարցազրույց վերցնենք։ Տեսնենք ինչ են մտածում ուսուցչուհիները կրթահամալիրի մասին։ Ընկեր Աստղիկ, ձեզ համար ամեն մի օրը դպրոցում տոն է, թե ուղղակի գալիս եք աշխատանքի։ Գիտես, աշխատանք եմ գալիս իհարկե, բայց երեխաները չփվելով ձեր խնդությունները, ձեր հաջողությունները իհարկե տոն են դարձնում։ Բացասում են տրամադրություն ու տոն են դարձնում մեր օրերը։ Լավ, շատ հետաքրքիր է։ Իսկ ես լավ, ինչ որ մի հատ բան, որ մի հատ երեխա ձեզ նեղացնի ու իրանից հիասթափվես։ Կարծում տենց երեխա չկա, որ ինքը հիասթափեցնի։ Բաց չսովորելը, հա, չառաջադիմելը իհարկե տխրեցնում է, բայց դա որոշ աշխատանքի միջոցով շտկվում է, մանջը։ Լավ, շնորհակալ։ Ընկեր Տաթև, ձեզ համար դպրոցում ամեն մի օրը տոն է, թե ուղղակի գալիս եք աշխատանքի։ Համ գալիս եմ աշխատանքի, համ էլ իմ համար դպրոցում ամեն մի օրը տոն է, որովհետև տեսնում եմ ձեզ։ Իսկ դուք թթուտերի կտրեցիք։ Ոյ, մենք թթուտ 10-ից սկսեցինք առնել, չէ՞, միասին նվալ, մաքրել, պատրաստել ու ընդհանուր պարապմունքից հետո էլ դրեցինք։ Բարև ձեզ, հիմա ես կխոսեմ ընկերանայդի հետ։ Բարև ձեզ, ընկերանայդ։ Բարև սիրուն մանեջեր։ Ընկերանայդ, դուք ինչպես դրեցիք թթու թթված դեմքով։ Չէ, շատ ուրախ շպիտներով, որ թթուն համով ուրախ ստացի։ Ընկեր Տաթև, ձեզ ավելի շատ դուր է գալիս թթուն էլ տանը, թե դպրոցում։ Դե դպրոցում մի հետաքրքիր հաճույք է, Արեգ ջան, համ այդքան ծուտիկների հետ դնում ենք, համ հետո միասին բայրն ենք, պատկերացնես ինչ հետաքրքիր է, ու հետո մի հետաքրքիր բան կա, մարդիկ հին ժամանակներում ասել են ուտելիքին ինչքան շատ ձեռք է կպնում, այդքան համեղ է լինում, հիմա պատկերացնես 29 ձեռք է կպել, թթվին ինչ համեղ կլինի։ Ճիշտ եք։ Մենք բան էլ ավելացնեմ, ընկեր Տաթև, մենք առանց ձեզ կյանք չունենք։ Ես էլ առանց ձեզ կյանք չունեմ։ Ընկեր Աննա, ձեզ ավելի շատ դուր է գալիս անգլերեն թթու դնելը, թե անգլերեն սովորացնելը մեզ։ Այս պահին ինձ համար շատ հաճելի է ձեզ հետ թթու դնել անգլերեն։ Արդյոք ինչ ենք մենք սկսում թթու դրիկով վերջացնում Հարիսայի ձեզով։ Առաջինը պետք է թթու դրիկ անենք, որ հետո Հարիսայի ձեզի ժամանակ Հարիսայի հետ տուտենք։ Իսկ կարծիքով թթուն ամենահամավտը Հարիսան։ Իմ կարծիքով էլ թթուն։ Իսկ հիմա ես հարցազրույց կվերցնամ իմ մայրիկից։ Մամ, իսկ քո կարծիքով ինչպես են սեբաստացիները պատրաստում թթուն։ Պես ինչ ոգևորված, աշխույժ, բարձր տրամադրությամբ, հա, ու միասին, բոլորը միասին նահավեսով աշխատում են ման։ Իսկ կարծիքով ո՞ր սեբաստացին է ամենաշատ սեբաստացին։ Այն սեբաստացին, որը հավեսով, սիրով մասնակցում է բոլոր այս գեղեցիկ արարողություններին ու միջոցառումներին։ Ուզում եք լավատարկին հատել, որ այսքան լավ մենք սվում ենք։ Շնորհակալություն, մայրիկ։ Ողջույն, ընկեր Սոնա։
Հազար ողջույն։ Ես ավարի ինչ է կրկամարիլը։ Առաջին հերթին ինքնարտահայտման վայրը, որտեղ ես բացահայտում եմ ամեն օր ինքսից, ինչ եմ կարողանում, ինչ չեմ կարողանում, ինչն եմ լավ անում, ինչն եմ ավելի լավ անում, եւ ամենակարևորը, ես ցույց եմ տնում, ես դա հասկացա, ուրա։ Անկեր Աննա, կրկահամալիրում ամեն օրը ձեզ համար տոն է, թե ուղղակի գալիս եք աշխատանքի։ Իհարկե, ինձ համար ամեն օր, ամեն վարկյան, ամեն ժամը տոն է ձեզ հետ աշխատելու։ Շնորհակալություն։ Ասեմ։ Անկեր Տաթև, ձեզ համար դպրոցում ամեն մի օրը տոն է, թե ուղղակի գալիս եք աշխատանքի։ Համ գալիս եմ աշխատանքի, համ էլ իմ համար դպրոցում ամեն մի օրը տոն է, որովհետև տեսնում եմ ձեզ։ Իսկ դուք թթուտերի կտրեցիք։ Ոյ, մենք թթուտ 10-ից սկսեցինք առնել, չէ՞, միասին նվալ, մաքրել, պատրաստել ու ընդհանուր պարապմունքից հետո էլ դրեցինք։ Ուսանք հետո համ։ Իսկ ինչ տրամադրությամբ թթուտերեցիք թթված դեմքով, թե ուրախ։ Չէ, ուրախ դեմքով դրեցինք, թե չէ թթուն լավը չէր լինի, թթված դեմքով կլիներ։ Իսկ հիմա ես կզրուցեմ իմ պապիկ Յուրա Գանջալյանի հետ։ Պապիկ, որքան ժամանակ է, որ դու աշխատում ես այս դպրոցում, մեր կրթահամալիրում։ Ես մեր կրթահամալիրում աշխատում եմ 1989 թվականից, այսօր արդեն 25-րդ տարին է լրացել։ Իսկ ինչ է կրթահամալիրը քեզ համար։ Կրթահամալիրը ինձ համար երկրորդ տունն է, առաջինը մեր իսկական տունն է, դրել իմ հետ, երկրորդ տունը կրթահամալիրն է։ Պապիկ դու սիրում ես մեր կրթահամալիրը։ Շատ եմ սիրում, որովհետև իմ երկրորդ տունն է կրթահամալիրը։ Ամեն որովհետև դու այստեղ ես սովորում։ Իսկ մեր կրթահամալիրի ծեսերը քեզ դուր են գալիս։ Այո, հատկապես թթու դրեքը, որ դու դնես։ Իսկ ինչպեսին պետք է լինեն իսկական սեբաստացին։ Իսկական սեբաստացին պետք է լինի ստեղծագործող։ Այ հիմա է, որ դու այդպեսի հետաքրքիր հարցեր ես գրել, արդեն ստեղծագործող ես։ Ստեղծագործող, պրպտող, հետաքրասեր պետք է լինի սեբաստացին ու ճամփորդող։ Շնորհակալություն։ Այ քեզ բաժեմ։ Բարև ձեզ, մենք զրուցում ենք Գևորգ Դասարանի երեխաների ծնողների հետ։ Ինչպես անցավ թթուտրիկը։ Շատ լավ, մասնակցել եմ երկու դասարանների, առաջին եւ երրորդ։ Շատ լավ է։ Առաջին անգամ էր։ Չէ, առաջին չէր, այլ երրորդ տարի։ Դուք ինչ եք կարծում, տանն է ավելի հաճելի թթուտնելը, թե դպրոցում։ Իհարկե դպրոցում, շատ ուրախ եմ անցնում այստեղ, տանը ձանձրալի է մենակով աշխատել։ Մորակույլ Լուսինե, ինչպես եք կարծում, տանն է ավելի հաճելի թթուտնելը, թե դպրոցում։ Հարգելի Ռոբերտ, դու տեսնում ես, որ ես եւ տանն եմ սիրով թթուտնում, եւ դպրոցում, եւ հարևանի տանը։ Իսկ ինչ տրամադրությամբ թթուտրեցիք թթված։ Ոչ, տխուր, որովհետև այնքան կերանք վարունգները վերջացավ։ Ես շատ ուրախ էի, որովհետև բայց քիչ էր մնում լացեի, որովհետև ես սխտորն էի մաքրում։ Թթվի հետ մենք մեր թթված տրամադրություններ թթուտրեցինք։ Թթուտնելն է ավելի հաճելի, թե դասանելը, թթուտնելը։ Իհարկե։ Լավ երեխեք, այսքան խոսեցինք, զրուցեցինք, բոլորին հարցեր տվեցինք, էլի չանենք։ Եկեք մենք էլ մասնակցենք ցուցուդրիկին, որպեսզի մեզանից ոչ ոք չնեղանա։ Այսօր մենք ցուցուդրեցինք, շատ լավ անցավ, բայց այս ամենը ինչ կապ ունի Սեբաստացի տոնի հետ։ Որտեղ մղթար Սեբաստացի կրթահամալի է, թթու է։ Մենք թթու ենք դնում, որպեսի թթվությունը մեր թթվությունը տանի։ Իմ կարծիքով մղթար Սեբաստացին հենց ծնվել առաջնական թթու է կրել։ Կարծում եմ թթու ենք դնում, որտեղ մղթար Սեբաստացի բոլոր սովորողները թթվի նման իրար են խառնվում։ Եվ ցուցուդրիկը, եւ հարիսայտեսը դրանք ծնվում են մեր համայնաշխության համար։
դրեցինք, ճաշեցինք, դասերի կես արեցինք, հիմա գնում ենք մայր դպրոց մասնակցելու տոնական մեդիա ուրբաթին։ Համար ճանապարհին վայելում ենք գեղեցիկ աշունը։ Մենք արդեն մայր դպրոցում ենք, կփորձենք զրուցել մայր դպրոցի կազմակերպիչների հետ։ Բարև ձեզ, կներկայանաք։ Ողջույն, ես Մերի Առաքելյանն եմ, մեդիա ուրբաթի երաժշտական մասի պատասխանատուն։ Ինչ ակնկալիքներ ունեք։ Այսօրվա մեդիա ուրբաթը բացառիկ է, որովհետև մենք պատրաստվելու ենք Սեբաստացիների տոնին և նախապատրաստական մեդիա ուրբաթ լինելու։ Շնորհակալություն։ Արդարացան ձեր սպասելիքները։ Ой, իմ սպասելիքները միշտ էլ մեծ են այդ հաճելի լավ տաղանդավոր լսարանից։ Ես երբեք պակաս ակնկալիքներ չեմ ունենում, որովհետև ամեն անգամ այդ խենթությունը, այդ խենթ հասարակությունը, Սեբաստացիան խենթ հասարակությունը միշտ զարմացում է։ Իհարկե այսօր էլ կային փոքրիկ ներդրումներ կային, բայց ընդհանուր առմամբ սպասելիքներս արդարացան։ Բրավո պաճիկներ բոլորին, շնորհակալ եմ։ Մենք ձեզ զրուցեցինք Կեսզի հետ։ Հա, ավարտվեց մեդիա ուրբաթը։ Ինձ ամենից շատ դուր եկավ, որ երեք մասի բաժանվեցինք և ծափերի ռիթմիկ խաղացինք։ Իսկ ինձ դուր եկավ, որ ուսուցչուհիներ պարում էին։ Ինձ նույնպես դուր եկավ, որ ուսուցչուհիները պարում էին։ Այսքանով ավարտում ենք մեր տոնական թողարկումը։ Կհանդիպենք։ Շնորհակալություն ձեզ լսելու համար։ Ես ցույց եմ տալիս։